Աշխատող փնտրելու այս ցուցանակը որքան էլ գրավի շատերին, լավ մասնագետին ընկերությունը պահելու համար պետք է ջանք գործադրել։ Լսարանին օրինակներով բացատրում է դասախոսը։ Ինչա մասնագետը վերլուծություն է անում շուկայի եւ ասում է, որ օրինակ վիանդային մենք տալիս ենք X գումար, բայց Երևանում կամ Հայաստանում այս կոմպետենցիաներ ունեցող աշխատողը բարձրացվում է այսքան ավել, հա, երկու անգամ ավել։ Եթե մենք չավելացնենք աշխատավարձերյանն է, վիանդան կգնա։ Մարդկային ռեսուրսների կառավարիչներ պատրաստող կուրսը մասնակիցները Արցախցի մեր հայրենակիցներն են, սովորում են այս կամ այն ֆիրմայի համար ճիշտ կադրեր ընտրել։ Ինչպես անել, կազմակերպության հաշվին վերապատրաստված մասնագետը չթողնի գնա սոցիալական ինչ փաթեթներով խրախուսել։ Այդ ամենի միջով իրենք էլ դեռ պետք է անցնեն։ Տեղահանությունից հետո ստիպված են թարմացնել գիտելիքները, որ կարողանան հարմարվել եւ այստեղի աշխատաշուկայում գործ գտնել։ Ես ճիշտ ասած պետական համակարգում նմանատիպ աշխատանք էի կատարում, մեծ փորձ ունեմ այդ ոլորտում, ուղղակի մասնավորում չունեմ փորձ, այս դասընթացը հնարավորություն է ձեր բերել նաև նույն որակավորումը մասնավոր հատվածում աշխատելու համար։ Դասընթացը կազմակերպել է Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը, ծրագիրը կոչվում է «Սովորիր և Վաստակիր Արցախ»։ Հաշվի առնելով, թե աշխատաշուկան հիմա ինչ հաստիքներ է պահանջում և ինչ են ուզում աշխատել մեր հայրենակիցները, որոշվեց HR-ի, մարքեթինգի և հաշվապահական հաշվառման պարապմունքներ անցկացնել, ներկայացնում է նախագծի ղեկավարը։ Այս ծրագիրը սոցիալ-տնտեսական բաղադրիչ ունի, հիմնական օժանդակողը հեքս կազմակերպությունն է։ Ուզում ենք հնարավորինս շատ արցախցիների օժանդակել իրենց հմտությունների, գիտելիքների զարգացման հարցում։ Յուրաքանչյուր դասընթաց ավարտին նախատեսում է նաև գործատուների հետ հանդիպում, ենթադրելով, որ առաջարկներ կստանանք։ Աշխատանք գտնելն այս դեպքում գուցե ավելի հեշտ ստացվի, քանի որ դասընթացն անցկացնում է ՊԵԿ-ի համար մաքսավոր ու հարկահավաք գործարարդաշտի համար հաշվապահ եւ այլ մասնագետներ պատրաստող ուսումնական կենտրոնը։ Պարապմունքն ավարտողները գիտելիքի այնքան պաշար կունենան, օրենքներն իրենց փոփոխություններով այնպես կսերտեն, որ կարողանան եւ բիզնեսում, եւ պետական համակարգում շատ հանգիստ օրինակ հաշվետար մտնել։ Հետո արդեն թող կարիերա անեն, միջև գլխավոր հաշվապահ, ասում են այստեղ։ Օգոստոսի 12-ից սկսվել են դասընթացները, 3 տեսակի դասընթացների մասով։ Դրանք են հաշվապահական հաշվառում սկսնակ և բազային գիտելիքներ ունեցող մասնագետներ ենք պատրաստում, հաջորդը HR մասնագետներ ենք պատրաստում և երրորդը մարքեթինգային ծառայություններ մատուցող մասնագետներ։ Ուզում ենք բիզնեսի գործարար միջավայրի ուշադրությունը հրավիրենք այդ հանգամանքի վրա, որ ուսումնական կենտրոնը շուրջ 100-ից ավել մասնագետներ կպատրաստի և իրենք կարող են այդ մասնագետների շրջանում կատարել իրենց ապագա աշխատողի ընտրությունը։ Դասընթացին մասնակցում է մոտ 120 շահառու կուրսն, անվճար է տևողությունը 1-2 ամիս։ Սրան զուգահեռ աշխատավայրում ուսուցման մոդելով բոլորովին վերջերս 10 արցախցի մանկավարժ հոգեբանի գործ է գտել։ 20-ը կոտայքում շուտով կարող վարպետ կդառնան։ AGB-ն աշխատանքային վերապատրաստման տարբեր փաթեթներ ունի, թվարկում է Հայկուհի Գևորքյանը։ Բացի հաշվապահությունից, մարդկային ռեսուրսների կառավարումից, մարքեթինգից, մենք նաև ունենք ավելի միջին որակավորման մասնագիտություններով դասընթացներ, խոհարարություն, հուշակագործություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տարբեր մասնագիտացումներով ունենք հենց այս պահին ուսուցումներ անցնող ավելի քան 100 մասնակիցներ, ունենք նաև հմտությունների զարգացման ուղղությամբ ծրագրեր, օրինակ Python ծրագրավորման լեզուների հմտություններ, շուտով կմեկնարկենք անգլերեն լեզուն որպես աշխատանքում առաջխաղացման հնարավորություն։ Իրենք արցախցիները հույսը չեն կորցնում, հին խոսք կա ասում են՝ նեղորվա ումբրը կարճ կինի։ Հերմինե Բաղդասարյան, Արման Թովմասյան, լուրեր։